ситуация им холор, усуна га насаматанер пашканатнер. Гегерацинери ев мзгитнера артен паген. Херцаганутян хама цайн хайот саракелаган сур татеос егерациен, цайна сфр веца ведагагатюен, гирак нор ев адарака, вору мадуц веца миайн егерацаган тасинер гайтям, хамайки арач нор аведис зайракуй мартавен евраджиани хаворутям. Друцаган тасантатнер артен гамадуцвин арцанц, ев ведаган Տուրիստական վայրերը արդեն մի քանի օր է ենթարկվում հագանեխման կամ ստերիլիզացման, ինչպես և փոխադրամիջոցները։ 3 մարտ 17-ին հորտանանի վարչապետ դոկտոր Օմար Ռազազը հայտարարեց 14 օր պատակարգ իրավիճակ երկրի մեջ իր հայտարարությամբ բոլոր հաստատությունները պաշտոնական թերատեսչությունները, պետական թե հատուկ բոլորի աշխատանքները կգասեցվին մարդի կենցաղական և առողջապահության հատվածներ միջոցները հետևեք տեղեկություններ ստանալու այս բաղիցը